64 տարի առաջ Սարգիս Մուրադյանի Կոմիտաս վերջին գիշերը կտավը խախտեց հայոց ցեղասպանության հիշողության երկարատև լռությունը։ Մուրադյանն առաջին գեղանկարիչներից էր, որ խորհրդային տարիներին անդրադարձավ ազգային թեմաներին։ Կոմիտասի կերպարը կերտել էին շատ նկարիչներ, բայց Մուրադյանի վրձինը Կոմիտասին պատկերեց ցեղասպանության կոնտեքստի կողքին, ստանալով հայ կործանված մտավորականի հավաքական կերպարը։ Նպատակը մեկն էր՝ Կոմիտասի կերպարով կրկին բարձրաձայնել հայոց ցեղասպանության մասին։ Նկարիչը կտավը նկարել է Արտեմի Այվազյանի տանը։ Դաշնամուրի առջև Սարգիս Մուրադյանի կինն էր նստած, հագին հենց Արտեմի Այվազյանի խալաթը։ Նկարիչը զարկ է տվել երևակայությանը, գորգն էլ կարմիր է նկարել, մատնանշելով հայ ժողովրդի թափած անունը։ Կտավն առաջին անգամ ցուցադրության է ներկայացվել 1956 թվականին Մոսկվայում կայացած հայ արվեստի և գրականության տասնորյակի շրջանակներում։ Սկզբում ժյուրին դեմ էր կտավի ցուցադրությանը, բայց այն ցուցադրվեց, արժանանալով արվեստագետների համակրանքին և ոսկե մեդալի։ Հենց ցուցադրության օրը Մոսկվայում սովորող Պարուհի Սևակը ծանոթացավ Սարգիս Մուրադյանին և Կոմիտասի կտավին։ Նույն օրը ուսանողական հանրակացարանում Սևակի գրիչը պատմեց Կոմիտասի մասին։ Հետագայում նկարիչ Սարգիս Մուրադյանը Կոմիտասին ստեղծագործական մի ամբողջ շարք նվիրեց, բայց Կոմիտաս վերջին գիշերը կտավը այդպես էլ մնաց անգերազանցելի։